Հենց այսպես էր ապրում ենք մեր սիրած քաղաքում։ Մի քաղաքում, ուր մի ժամանակ, երբ այն ժամանակ էլ, երբ ջազը արգելված էր, մենք ջազ լսում էինք, ու լսում էինք միայն պետական հեռուստատեսությամբ եւ լսում էինք միմիայն պետական էստրադային նվագախմբի կատարմամբ։ Այսօր, սիրելի բարեկամներ, մենք խոսենք մեր պետական էստրադային նվագախմբի մասին։ Իսկ նվագախմբի ակունքներում կանգնած էր մեր շատ սիրելի մայստրո Մարտին Վարդազարյանի հայրը Ցոլակ Վարդազարյանը։ 1938-ին Երևանում ձևավորվեց Հայաստանի ջազ նվագախումբը։ Նվագախմբի անդամներին համախմբել էր Արտեմի Այվազյանը։ 10 տարի անց նվագախումբը վերանվանվելու էր Հայաստանի պետական էստրադային նվագախումբ։ Այդ տարիներին նվագախմբի դիրիժոր Կոնստանտին Օրբելյանը դառնալու էր նվագախմբի երկրորդ ղեկավարը եւ 3.5 տասնամյակ կերտելու էր Հայաստանի ու Խորհրդային Միության պարծանքը հանդիսացող երաժշտախմբի պատմությունը։ Այս նվագախմբում կոփվեցին Լոլա Խոմյանցը, Զառա Տոնիկյանը, Էդգար Կարապետյանը, Տաթևիկ Հովհաննիսյանը, Ժակ Դուվալյանը, Ժան Թաթլյանը, Սյուզան Մարգարյանը, Նադեժդա Սարգսյանը, Գայանե Հովհաննիսյանը, Արտաշես Ավետյանը, Լարիսա Դոլինը։ 1990-ականների սկզբին նորանկախ Հայաստանում նվագախմբին բարդ օրեր էին սպասում։ Այն վերջնականապես փլուզվեց 1992-ի վերջին, երբ Օրբելյանը հեռացավ Հայաստանից։ 5 տարի անց 1997-ին Արմեն Մարտիրոսյանն այն վերականգնեց հին անունով, որով նվագախումբը հայտնի էր դարձել կազմավորման սկզբին։ Հայաստանի ջազային նվագախմբի ղեկավարն այսօր Արմեն Հյուսնոնցն է։ Փոքր անձնակազմով ջազային նվագախումբն այսօր էլ Երևանի խորհրդանիշներից մեկն է։ Նադեժդա Սարգսյան, Գայանե Հովհաննիսյան, Սյուզան Մարգարյան, եւ իհարկե նվագախմբի լավագույն երաժիշտներից մեկն այսօր մեզ հետ Լեոնիդ Դավթյանը։ Այն ժամանակ շատ դժվար է պատկերացնել մեր բոլորի կողմից շատ սիրված կինո Մոսկվան առանց իր նվագախմբի։ Մայստրո, երևի թե դուք ամենալավը պետք է հիշեք այդ ժամանակները։ Այդ ժամանակները ես լրիվ չեմ կարող հիշել, որովհետև այդ ժամանակ ես դեռ չէի ծնվել 36 թվականին, երբ կինո Մոսկվան ստեղծվեց։ Լուրջ մայստրո։ Այդ արտաքինս է, որ ես իբր թե շատ հիմեմ։ Բայց ես գիտեմ, որ հայրս Ցոլակ Վարդազարյանը հրավիրվեց կինո Մոսկվայի բացման համար նվագախումբ ստեղծելու եւ այդ նվագախումբը դարբնոց էր հայ կոմպոզիտորների համար, ովքեր ժանրային երաժշտությամբ զբաղվում էին, այդ թվում եւ Էդվարդ Բաղդասարյանը, այդ թվում եւ Գրիգոր Հախինյանը, Հայաճիկ Մելիք Մուրադյանը, Մելիք Մավիսակալյանը, Ձերխոնար Ծառան նույնպես եւ ամենասիրված նվագախմբերի թվին էր պատկանում, եթե ոչ ասենք ամենասիրվածը, որովհետեւ նախ այնտեղ արվում էր պետական ջազ նվագախումբ, սա ոչ միայն համերգ էր, ելույթ է ունենում այսինչանը, այլ սա մի ամբողջ թատերական ներկայացում էր։ Եվ դեկադայի տարիներին Արտեմի Այվազյանը եւ հայրս պարգևատրվեցին պատվոնշան շքանշանով, հենց անձամբ Յոսիֆ Վիսարյոնովիչի ձեռքից, եւ այդ նվագախումբը այդ օրվանից ճանաչվեց եւ գնահատվեց։ Հիանալի մենակատարներ, ինչպես օրինակ Մարտիկ Հովհաննիսյանն էր ժամանակին հայրենադարձ, նրա կատարման փչեցին Այվազյանի երգերը, որոնք այդ Մարտիկ Հովհաննիսյանի շնորհիվ տարածվեցին նույնպես ամբողջ սովետական միությունով, դա եւ հայրենիքներ։ Հետո «Էй քարավան, ջան քարավան, անցիր քո ճամփան»։ Իհարկե ինքը ինձանից լավ էր երգում։ Բրավո մեր մայստրոյին։ Շնորհակալություն։ Գեղեցիկ էքսկուրսիա համար այսքանով վերջ կարող եք ծվրվել, որտեղ էլ արի մասը։ Հյուրերին ես խմբերին եք ամեն ինչ պատմվեց։ Բայց գանք արդեն այն ժամանակները, որ արդեն ես էլ եմ հիշում մայստրո։ Ահա, ես Շնորհակալություն։ Մի քայլ էլ գնանք հետ նորից Այվազյանի վերաբերյալ, ուրեմն առավոտյան ուրեմն հիմնից հետո, լուրերից հետո հաղորդում էր գնում, այժմ լսեցիք Արտեմի Այվազյանի երգերը 629։ Артемий Сергеевич Зангагаром радио, я прошу мою музыку не передавать для петухов.
Շնորհակալ։ Մենք եկանք հասանք մայստրո Կոնստանտին Օրբելյանին, որը կարողացավ նվագախումբը հասցնել այնպիսի բարձունքներին, որոնք չգիտեմ դրանից ավել կարող ենք հասնել, թե չէ, վստահ եմ կհասնենք երբևիցե, բայց նա բարձրացրեց նվագախումբը ավելին այդ այն տարիներն էր, երբ ամբողջ խորհրդային միության բոլոր նվագախմբների մեջ մեր նվագախումբը նրա ղեկավարությամբ առաջինը մեկնեց ԱՄՆ հյուրախաղերի։ Այդ հիմա է, հետո ինչ, հիմա բոլորը գնում են, դա հիմա են բոլորը գնում։ Այն ժամանակ տենց հեշտ չէր վերկանալ ու գնալ։ Այդ տարիներին, որ քիչ-քիչ ու իմիջիալից կարծեմ, հա, այդ օրկեստրում էր, չէ՞։ Հա, Լոնյան էր։ Հա, Լոնյան այդ օրկեստրում։ Իսկ ինչի հենց ընտրվեց մեր նվագախումբը։ Դե Օրբելյանին հարգում էին, գիտեին լավ ղեկավարը, վստահում էին ղեկավարությունը քաղաքական, թե Հայաստանի, թե Մոսկվայի։ Ինչ եմ ասում քաղաքական, որտեղ ցեկայով անցնում էր կենտրոնով անպայման։ Մայստրոին սիրում են եւ հարգում են, եւ թույլ ասում են, որ դե Օրբելյանը կա, ուրեմն կգնան նորմալ հետ կգան, դեպքեր չի լինի որ։ Այսինքն մայստրոն ձեր վրա էր վստահ։ Շատ հսկում էր, վախացնում էր, բայց դեպքեր չէր լինում, գրում ենք նորմալ գալիս են։ Քանի որ մենք անդրադարձանք մայստրո Կոնստանտին Օրբելյանին, բնականաբար ես գիտեմ, որ եսին կա այտենց մեկը, այտենց մի հայ եւ ոչ միայն հայ, որը լսած չլինի կամ չճանաչի մայստրո Կոնստանտին Օրբելյանին, բայց այն երեխաներին, որ հիմա մեզ նայում են, մարդ ես կարող այդ երեխեքը չեն տեսել։ Հիմա հիշեցնենք մեր սյուժեով ու խոսենք մայստրոյի մասին։ Խնդրեմ։ Пошли, приготовились? Немножко тише бонги сделайте. Взяли? Приготовились? Раз, два, три. Փոքր հասակից իր տաղանդով առանձնացող Կոնստանտինին ծնողներն ուղարկել էին Բաքվի կոնսերվատորիային կից հատուկ երաժշտական դպրոց։ Նրա մանկությունը բարդ էր։ Ստալինյան բռնությունների զոհ դարձած հորը գնդակահարել էին, մորը ձերբակալել, իրեն հեռացրել դպրոցից։ Սակայն այս ամենը չէր կարող անկճել նրան։ 1942-ին Կոնստանտինը որպես դաշնակահար աշխատանքի անցավ ավիացիոն կորպուսի ջազային խմբում։ Հայաստանի ջազ նվագախումբը нոր կադրեր էր փնտրում, եւ Օրբելյանը հայտնվեց այնտեղ սկիզբ դնելով իր կարիերային։ Когда я пришла в коллектив 34 года тому назад, первые слова, которые я услышала от маэстро, были: Лариса, в жизни есть 3 вещи, достойные внимания. Это, собственно, сама жизнь, музыка и любовь. 1952-ին նա հեռացավ էստրադային նվագախմբից, սակայն 4 տարի անց հենց նրան վստահվեց այն ղեկավարելու պատասխանատվությունը։ Единственный мужчина, кому я позволила послать себя, это оказался Константин Агапаронович Орбелян. Я благодарна судьбе за встречу с этим удивительным человеком. Я благодарна Богу, что Он дает ему силы и желание работать и творить. Ցավտանամ 1956 թվականից սկսած նա շուրջ 3.5 տասնամյակ ղեկավարեց Հայաստանի պետական էստրադային նվագախումբը, դառնալով էստրադային եւ ջազ կատարողների համար բազմաթիվ երգերի հեղինակ։ Ինքը կարողանում էր ղեկավարել եւ բավական խիստ պահել այդ խումբը, այդ երիտասարդներին։ 1992-ին նվագախումբը փլուզվեց, իսկ մաեստրոն տեղափոխվեց Միացյալ Նահանգներ։ Հենց այնտեղ էլ 2014 թվականին ծանր հիվանդությունից հետո Օրբելյանը կնքեց իր մահկանացուն։ Ընդհանրապես մի փոքրիկ սյուժե, բայց հսկայական մի կյանք, հսկայական մի ճանապարհ, մի շատ հետաքրքիր առանձնահատկության մասին եմ ուզում մայստրոյի խոսել, գիտեմ, որ ինքը շատ բծախնդիր էր մենակատարներին ընտրության ժամանակ, որտեղ ես գիտեմ, որ դա այն ժամանակվա բոլորի երազանքն էր մայստրո Օրբելյանի օրկեստրի հետ երգել, բայց ընտրվում են հենց հատուկենտ լավագույնները երևի։ Այլ ոնց ընտրությունը, դուք ոնց եք եկել օրկեստրը, յուրաքանչյուրը ձեզ։ Ես կարող եմ ասել, մեզ չի ընտրել, մեր խումբը ինքը քանդեց ու մեզ բոլորիս տարավ։ Չէ, ճիշտ է, կատակ չի, իրոք։ Նա ի սկզբանե միշտ սիրել էր լավագույն կատարողներին, իսկ քանի որ մեր Սերպանտինան շատ լավագույն խմբերից մեկն էր այն ժամանակ, Սերպանտինան էր կռունկը կար, ու այսպես մենք երեքով էլ այնտեղ էինք երգում ու նա ամեն ինչ արեց, որ այս երգչուհիներին
ձեռք բերի իր օրկեստր եւ նա ամեն տեղից այդ լավը փոխում բերում էր։ Ձեզ նայելով տենց է ստացվում, իսկապես ինքը ընդունում էր ամենալավը ու ամենատաղանդավորը բնականաբար։ Դանիջան, նույն ճանապարհով, այսինքն ինչպես Նադյան ասեց, հա։ Ոնց որ դու ասեցի այնտեղ որ յուրաքանչյուր սկսնակերպչու համար դա մեծ պատիվ էր ընդունվել մայստրո Կոնստանտին Օրբելյանի նվագախումբը, դա իրոք երազանք էր բոլորիս համար, դա մեծ պատիվ էր մեզ համար, որովհետև երբ լսում էին Կոնստանտին Օրբելյանի նվագախումբ, դարտին ամեն ինչ էր ասում։ Նա հրավիրում էր նվագախումբ ամենատաղանդավորն եւ ամենագեղեցիկ աղջիկներին։ Իսկ ասա խնդրեմ, Սուզան, այ ընտրվելով արդեն գալով դե մենք խոսում ենք այն ժամանակների մասին, երբ ասենք կարիերայի չէ, գագաթնենք եթե գալիս էր գնամ Մոսկվա, որպեսզի ինչ-որ մի բանի հասնեմ։ Ձեզ մոտ նվագախմբում կարծում եմ դա չկար, ընդհակառակը, այ համարվում էր, որ լավագույնը մեր նվագախումբն է։ Դա համարվում էր իսկապես ժամանակի գագաթնակետը, եթե հայտնվում էիր նվագախմբում, եւ իդեպ ասեմ երևի թե Սերպանտինից մայստրոն, որ մեզ ընտրեց, երևի թե այն եզակիներն էինք, ում առանց քննության, բայց մենք ականատես էինք լինում, թե ինչպես էր նա քննություններ անցկացնում, շատ-շատերին այսօր նույնիսկ հայտնի երգիչներ, երգչուհիներ, որոնք բացարձակ չէ, ինքը պետք է, ուղղակի պետք է դուրը գայի։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ Բելա Դարփինյանն էլ առաջին կազմում 56 թվականի կար, հետո Գրիգորի Չիգինյանը, Գարգարիկ Չիգինյանը, որը հետո ռադիոյում արդեն ռուսական խմբագրությունում դիկտեր էր։ Իսկ Ռայսա Մկրտչյանը։ Ռայսա Մկրտչյանը հրավիրվում էր, մշտական մեներչուհին չէր։ Շատերը այդպես հրավերով Ռուբեն Մաթեոսյանն էլ հրավերով եկել։ Մենք էինք էլի որ Լոլա Խոմյանցը։ իրենք էլ էին հրավերով։ Այո։ Այդ տեսեք մենք հետագայում արդեն կներեք եկավ Էռնային Ուզբաշյանը։ Հա, ավելի ուշ։ Այո, Արտաշես Ավետյան, Լոլային ասեցիք Արտաշես Իրենք հրավերքով էին։ Բարիսա Դոլինա, մոռացել եք։ Դոլինան էլ Սերպանտինից եկավ, ձեզ հետ միասին։ Բայց ինչ հետաքրքիր է, այդ տալիս ենք անուններ ու ես վստահ եմ, որ հիմա հերոստատիտողների մոտ, մեր հյուրերի մոտ, այստեղ ստուդիայում նստած, բոլորի մոտ այ միանգամից անունը տալիս ես, կերպարը գալիս է, ձայնը հնչում է ականջիդ, հիշում ես ամեն մեկի կատարած երգ, այսինքն մենք չտրեցինք պատահական որևէ անուն, որին չճանաչեին, ասենք ինչու մեկ ասել, էտո բա։ Չկա, այդպես մեկը չկար։ Մոռացանք նաև որոշ ժամանակ Ալը Պուգաչովան էր։ Ալը Պուգաչովան էր։ Մոսկվայում 20 համերգ ենք նվագել Ալը Պուգաչովայի։ Մեր հերոստատիտորն ասում որ Ալը Պուգաչովան ռուս երգչուհի է, էլի, որ ինքն էլ է երգել։ Դե հիշեն մարդիկ ով։ Ֆրանսիայից որ եկանք Մոսկվա, պետք է Զալրասիայում համերգ տանք, Ալը Պուգաչովայի 20 համերգ աֆիշան կար։ Որ մենք եկել ենք Մոսկվա, բագաժը չկա, մնացել է չեմ որտեղ գնացքով, Օրբելյանը հավաքեց բոլորիս, ասեց խայտարակ ենք գնում, կարակ առանց նոտաների նվագեք, ասեց ժողովուրդը ռոմսերը գարել են բան, ասեցինք այո, ու պատկերացնում եք 2 ժամ համերգ ենք նվագել, մի հատ նոտա բաց չենք թողել։ Իլերացում քեզ ես ասեմ, առաջի կազմում դու դեռ չկայիր 56 թվականի, եւ Օրբելյանը հասավ նրան, որ ամբողջ համերգը նվագախումբը պիտի նվագի առանց նոտա, այդքան փորձերի բաների հետևանքով նվագախումբը պուլտեր չկար առաջները, առանց նոտաների նվագում էին, այդքան աշխատել էին։ Վրան ջան, մի բան ասեմ, մենք միշտ հիշում ենք Ամերիկան, բայց մոռանում ենք, որ խումբը եղել է Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետությունում։ Լեոնիդ Իլիչ Բրեժնևի հետ Խորհրդային Միությունից մի խումբ պետք է գնար, մեզ ուղարկեցին, դա մեծ պատիվ էր։ Առաջի դեմքի հետ ռուսական խումբ չի գնում, հայկական ադի։ Ամբողջ Սովետ Միության էստրադան եւ ջազային այդ երաժշտությունը մեր օրկեստրն էր ներկայացնում արտասահմանում, որովհետեւ մի քանի ընդամենը օրկեստր կար Սովետ Միության մեջ, էլ ասենք կար Լունսրեմի օրկեստրը, Կրոլի, բայց մեծ հավանություն էին տալիս մեզ։ Քանի որ հիշեցինք մեր երաժիշտներին, հիշեցինք այդ թվերի համերգները, հիշեցինք մեր մենակատարներին, հրաշք մենակատարներին, որոնցից ցավոք սրտի Էլվինան Մակարյան, Գեորգի Մինասյան, Լոլա Խոմյանց, Անժելիկա Թոպալյան այսօր մեզ հետ չեն, եկեք վերհիշենք նրանց կատարումները, որովհետև ես կարծում եմ, որ իրենց երգերով նրանք միշտ են լինելու, միգուցե հիմա մեր կողքին չեն, բայց միշտ լինելու են թե մեզ համար, թե եկող սերունդների համար։
Էստրադային նվագախմբի մենակատարներից ոմանց երգերը մնացին արխիվային պահոցներում, սակայն շարունակեցին մնալ սերունդների հիշողության եւ սրտերի մեջ եւ առանձնահատուկ հետք թողեցին հայկական ջազի կերտման պատմության մեջ։ Թբիլիսիում ապրող հայ զինվորականի տանը ծնված փոքրիկ Լոլան չէր էլ պատկերացնում, որ տեղափոխվելով Հայաստան իր կյանքի շուրջ 30 տարին նվիրելու էր էստրադային ջազ նվագախմբին։ Առաջին ջազ երգչուհին, որը հայտնվեց Հայաստանում, դա Լոլա Խոմյանցն էր։ Լոլա Խոմյանցը Թբիլիսիում ստացավ տեխնիկական կրթություն, բայց միշտ կրկնում էր. «Ես երգելու եմ եւ իմ մասին դեռ շատերը կիմանան»։ Նա երգեց եւ նրան ճանաչեցին իր յուրահատուկ երգացանկով։ Սակայն չկա 1972 թվականին Ռուսաստանից Երևան տեղափոխվեց նաև Գեորգի Մինասյանը։ Սկզբում Մինասյանը հաստատվեց Հայաստանի ռադիոյի էստրադային նվագախմբում, ապա հարյուրավոր ելույթներ ունեցավ Կոնստանտին Օրբելյանի նվագախմբում։ Որպես էպոխա, որպես մի հատ մեթեոր, որը սենց եկավ, որտեղ մի անգամից նա Հայաստանից չի եկել, Գեորգի Մինասյան։ Նա Ռուսաստանից, նա Սոչիում էր ապրում եւ եկավ եւ սկսեց այնպես երգել հայկական էստրադա, որ մի անգամից դարավ առաջի դեմը։ Հայաստանում բնակվելու տարիներին Գեորգի Մինասյանը հասցրեց ստեղծել սեփական անսամբլը, սակայն անսամբլը երկար չգործեց։ 90-ականների սկզբին նա հեռացավ Հայաստանից բնակություն հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Խորհրդային տարիներին երգիչները պայքարում էին երգելու իրավունքի համար, իսկ Էլվինա Մակարյանը երգելու ձևի, ոճի եւ թեմատիկայի համար։ Էլվինա Մակարյանը երբևէ տեսած յուրաքանչյուրի մտապատկերում միշտ վեր կհառնի սև մազերով, մուգ ակնոցով ու ծխախոտը ձեռքին փոքրամարմին մի էակ։ Չնայած ճակատագրի դառը հեգնանքին նա կարողանում էր չընկճվել։ Էլվինան 20 տարեկան էլ չկար, երբ Կոնստանտին Օրբելյանը լսելով աղջնակի հզոր ձայնն անմիջապես հասկացավ. նա իր խմբում պետք է երգի։ Ամենալավ գնահատականը Էլվինային տվել է Արամ Խաչատրյանը։ 12 տարեկան հասակում, երբ որ Էլվինային լսել է Արամ Խաչատրյանը, ասել է. «Սա հրաշք աղջիկը որտեղից։ Այս ով է այս հրաշք աղջիկը»։ Այդ հրաշք բարերը Արամ Խաչատրյանի շուրթերից մինչև վերջ մնաց Էլվինայի վրա։ Նա իսկապես եղավ այդ հրաշք աղջիկը, մինչև վերջ մնաց հրաշք աղջիկը։ Նա իր խառնվածքով դեմ էր դուրս գալիս բոլոր կաղապարներին։ Նրա երգերը սիրում ու լսում էին գրեթե բոլորը, մեծ ու փոքր։ Նրա ձայնն արտասովոր էր, երգերը ռոմանտիկ ու հետաքրքիր։ Одной из самых ярчайших джазовых певиц, так как она чувствовала джаз. Эльвина — это феномен, я считаю. Эльвина — это секрет, который она унесла с собой. Но оставила после себя наследие, свою музыку, свои песни, свой голос, который вряд ли когда-нибудь еще кто-то запоет, хотя бы близко к тому, что она делала. Չնայած ճակատագրի հարվածներին, նա մինչև կյանքի վերջը ստեղծագործեց ու իր երգերով ապրեցրեց շատերին, անգամ օվկիանոսի ծային կողմ, հեռավոր Միացյալ Նահանգներ։ Մի օր Էլվինան զանգեց, ասեց Գրիշա ջան, երգ եմ գրել։ Անցան տարիներ, հետո Էլվինան էր որ մահացավ, տենց այդպես միտքը եկավ էլ։ Սա այն տեսահոլովակներից չի, որ բոլորը անում են կամ ես եթե առանձին top 10-ով անեի ինչ-որ ճոխման, ստեղ ոչ մի ճոխությունով, ոչ մի ինչ-որ առանձնահատուկ նկարանման, ինչ-որ կոմպյուտերային եսի ինչ-որ չի եղել, շատ հասարակ պարզ մի բան է, որտեղ նպատակը ոչ թե կլիպով զարմացնել էր, այլ Էլվինայի հիշատակը հավերժացնելու համար։ Եկեք բարձր ծափարություններ, թե մեր կողմից, թե մեր հեռուստադիտողներ անպայման ձեր տներում նստած ամենաշատ, ամենաջեր։ Ու իհարկե հեռուստատեսության հրաշքը տեսակ, մինչև մենք լսում էինք
հանկարծակի շատ պատահական հայտնվեցին Արամոն եւ Ռադիկ Գաբրելյանը, շատ պատահական։ Ինչ անսպասելի էր տղաներ ձեր հայտնությունը։ Էս որտեղից դուք ոնց եք եկել, Ռադիկ ջան, ոնց էր քո գալը, որտեղից քեզ գտան կամ ինքդ գտնվեցիր։ Իմ գալը շատ պատահական էր, Կարոն գիտարիստ, ասաց չէ ուզում աշխատես, ասացի, եսին գնանք փորձենք։ Եկանք փորձի, մի կտոր երգեցինք այդ Էլջրոյից, մայստրոն մի անգամից դիրեկտորին ասեց, դայցե պրիկազ, ու վсё։ Արամոն ջան, դու Իմն էր, շատ տելի պատահական եղել։ Աշոտը տրուբաչ բերեց, ասեց չես ուզում։ Էլի Ռադիկի պես նոյեմբերի 1-ն էր, 86 թիվն էր։ Մտա, էլի լսեց, ասեց կբերեք երեխուն բան, վաղը չեմ իսօրը գնում ենք Մախաչկալա։ Մախաչկալայի համերգներն էր։ Մախաչկալա։ 86 թիվ նոյեմբերի 3-ին գնացել ենք Մախաչկալա, 16 տարեկան։ 16 պատանի։ ու տենց սկսվեց ու գնաց միջև հիմա։ Այսինքն որ իր դուրը գալիս էր, ինքը էլ չէր սպասում։ Պրիկազ, վերջ։ Չի եղել դեպք, որ ասենք ինչ որ մեկը գար, սկզբից մայստրոն վերցներ, հետո ասել որ Չէ, եթե նա հավանեց, ուրեմն միջև էր լավ է լինելու, այտենց։ Ուրեմն ես նա դեպք հիշեմ, էլի։ Եթե Չէր սխալվում նա։ Որ նոր է ընդունվել, դե մեր տունը հենց ֆիլհարմոնիայի կողքն է, ժամը 10-ին փորձը սկսում էր, դες լակ ոտ ընդունվել եմ արդեն թիթիզացել բանը, Օրբելյանը իմ օրկեստրը ընդունվել։ Եկա դուրը բացեցի, ժամը 10-ից 2 րոպե էր։ 3 րոպե երեխեքը նստած են, ես մալադուի։ Դուրը ձենը լսվեց, պաուզա էր։ Հետնայց ասեց ոն։ Ես դուրը փակեցի, Արամն էր խորոսին։ Ասեց մալադոյ, ասեց կանչում է քեզ մայստրոն։ Մտա կաբինետում ասեց я народный артист СССР, оркестр побывал в 40 странах мира։ Այ լակոտ ասեց դու ես դարը որ ժամը 10-ին փորձը սկսում է դու 10-ից 2 րոպե դուրը բացում ես։ Երկրորդ անգամ չկրկնվի։ Լեոն ջան, իսկ ոնց էր ռեակցիան, ասենք, դե միշտ էլ արտասահմանում գնալու, որ անպայման անվտանգությունից մարդ է լինում, այն ժամանակ KGB-ից։ Իրանց վերաբերմունքը, իրանք ոնց էին ուշանալուն կամ հետևել։ KGB-ից լինում են, որ հետևեն իբրտե, բայց լավ տղաներ են, բոլորը անգլիական բան, նա նայում են հանգած մեզ ինչ որ բան, չպատայի, թե չգիտեն, չենք մնալու ոչ մի, բայց ինքը չէին իմանա Օրբելյանը այնքան խիստ է, որ իրենց վրա էր խոսում։ Ты где-то вчера, անունը չեմ ուզում տամ։ Ты в 12 часов ночи вернулся. Ты плохой пример подаешь ребятам, ասեց։ Այնքան է խոսում ես խեղճ ասում, շուտ գնանք Երևան պրստենք։ Այն գնացինք Սեշելյան կղզիներ Օրբելյանի օրկեստրի հետ, կրեոլներին Կապուտաչա եւ ջազ օրկեստրը, պատկերացնես։ Ես դիվիոզնոր մարդ եմ եղել, ես ինչ գործ ունեմ խոսամ այդ Սեշելների։ Հասուն Ռադիկին աշտարակից եկավ չեք տա։ Լևոնն էլ է նիվեժն։ Դե Լևոնը 8 պասպորտ ուներ, 8-ն էլ արաբերեն էր գրած։ Դրա համար մարդիկ Կրասնոյարսկում եկան պասպորտը վերցրեցին, Լևոնը ինձ նա թուղթ տվին։ Ասաց, Արամ ինչ պիտի անեմ։ Արամ ասաց, ինչ պետք է անես, տեթաս։ Ու մասի խոսացի կասիկ նիվիժն է, ասում դու 4-ով եք, հա, տեղանեղ պատկանում, սալիքները։ Էրնան, Շատ լավ է Հիմա հերոստադիտորներ են այսենց ուշադիր լսում ու կարծում եմ ամեն մեկի աչքին գալիս է այս շատ գեղեցիկ աղջիկների կատարումները։ Եկեք մի հատ ձեզ լսենք, էլի, այ նա բոլորս միասին ու այնուց գնանք այդ տարիները, խնդրեմ։ Հայաստան չկնա, որ սարեր զմրուպա, ալի կողի սրտին կարոտ են տան, սերնկոտ են, աղթուն են օրից, մեր երաս կա, կարոտ կա մի բաց, и тупо улице родной, а в песне рядышком со мной, и будет плохо мне идти одна. Ես շատ լավ հիշում եմ այն տարիները, երբ ասենք բավականին ակտիվ էր ձեր հյուրախաղային ծրագրերը ու ամենահետաքրքիրն էր, որ ձեր հետևից գալիս են երկրպագուների մեծ խումբ, ավելին ասեմ, սիրահարվածների մեծ խումբ, որոնց թվում որպես ուղակի ճամփու ընկեր եղել եմ նաև ես, որտեղ այն ժամանակ իմ շատ լավ ընկերը Հրաչյա Հարությունյանը մեր լավագույն դերասաններից սիրահարված էր Սյուզին ու ամեն տեղ ուր գնում էր հետը գնում ինձ էլ ասում էր գնացինք։ Սենց վեկանում գնում ենք, երբ որ ներկայացումներից ազատ էինք ու ամենահետաքրքիրը հիմա բնականաբար հարցածակում դու ինչ էիր գնում, որովհետև ինքը ամեն անգամ Սյուզին լսելուց ու շատ հապվում էր սիրահարվածությունից։ Մեկը պիտի ներկողքը, որ ուշքի բերեր, էդ ես էի։
Այ մինչև տես գեղեցիկ բաներից խոսացինք, հանկարծակի մեզ մոտ հայտնվեց եւս մի հյուր Վազգեն Ասատրյանը։ 70-ականների բենդը։ Երգում է Երևանը ծրագրով, քո շնորհիվ, այսինքն քո ուժերով եւ այլն, փորձեցիր այդ ամեն ինչը վերականգնես, ասա խնդրում եմ, ինչի։ Քանի որ կարոտ էր առաջացել, մինչև 2005 թիվը 90-ականներից չէր մոռացության էր տրված, այսինքն նվագախումբի հետ կապված այդ ժամանակաշրջանը, այդ երգերը, Բաբաջանյան, Օրբելյան, Ամիրխանյան, սաղ այդ երգերը մոռացվել էին, ճիշտն ասած։ Կարոտը եղավ, որոշեցի բոլորին հավաքվենք եւ բոլորս անշուշտ միասին դա արեցինք, դա միայն իմ բանը չէր, ամբողջ օրկեստրի, ամբողջ մենակատարների բոլորս միասին արեցինք եւ ստացվեց վերհիշեցինք եւ Փառք Աստծո իշնորհիվ այդ համերգներին այսօր այդ բոլոր երգերը երգվում են։ Իսկ ասա խնդրում եմ, ես կարծում եմ այդ հարցը շատ-շատերին է հետաքրքրում։ Շարունակություն կունենա նախագիծը։ Գիտեք, փորձենք շարունակություն, երևի մի հատ երկու հատ համերգ կանենք, որովհետեւ քանի որ մենք մեր միսիան կատարեցինք երիտասարդությանը, վերադարձրեցինք, հետ նվիրեցինք դա։ Ուրեմն պարոն Ասատրյան, երիտասարդությունը անընդհատ գալիս է, էլի, ես խնդրում եմ անընդհատ։ Դե մեզնից հետո էլ կգան են մյուս։ Հիմա երեխան Սիրուշուն, Էմչկան, խնդրեմ շարունակում են, իրանք թող շարունակեն։ Այդ ամեն չակ մեռը որ Իրանք դրա համար է ռադիոն, ես առաջարկում եմ որպեսզի հիմա եթե դիմենք մեր այս չքնախ երգչուհիներին շատ գեղեցիկ կանանց, Այմա այստեղ մի երկ կատարեք, ես կարծում եմ մեր հյուրերն էլ կուրախանան, հեռուստադիտողներն էլ կուրախանա, հլա Արամոյին էլ ձեզ հետ կուղարկենք Ռադիկն էլ, ես էլ կօգնեմ։ Հա, դու էլ կօգնեք։ Ճիշտ է, 3 տղա, 3 աղջիկ։ Դե եկացեք բոլոր գնացեք, ես Դե եկացեք, վերջ։ Ես կօգնեմ անամ։ Այ հիմա խնդրում եմ ուշադրություն։ Հանրապետությունում անջատվում են բոլոր էլեկտրոնային սարքերը, հարթուկները, բաները, ամեն ինչ, անգամ հեռուստացույցն անջատվում, որովհետև հենց այս պահին քաղաքը ջազ է լսում։ Nazanyara, boya chinari zaroi nazanyara, engelem sarere can nazanyara, nazanim yara, oi nazanyara, nazanim yara, oi nazanyara, nazanim yara, oi nazanyara, nazanim yara, oi nazanyara, boya chinari zaroi nazanyara, engelem sarere can Nazanyara, boya chinari zaroi nazanyara, engelem sarere can nazanyara. Այդ տեսեք մենք հիշեցինք ստեղծումը օրկեստրի, հետո նվագախմբի առօրյան, ասենք, եկանք էտապներով, վեր հիշեցինք այն օրերը, երբ բոլորս հիացած լսում ենք մեր նվագախումբը, լսում ենք մեր մենակատարներին,
Բայց չենք մոռանում, որ այդ ավանդույթները նրանք շարունակում են ու այդ ավանդույթների շարունակողները հենց նոր հայտնվեցին այստեղ, որովհետև իսկապես տեղի ունեցավ վերածնունդ, որ բոլորը ասում էին, ահա փլուզվեց, ահա քանդվեց, նվագախումբը էլ չկա, Արյուտես նվագան խումբը կա, ապրում է, ունի իր այսօրվա օրը, ես վստահ եմ ունենալու է իր վաղվա օրը, եւ այսօրվա օրի հիմնադիրներից այսօր մեզ հետ է Արմենը Մարտիրոսյան, այսօրվա այդ ավանդույթները շարունակող դեպի վաղը մեզ բոլորիս տանել Արմենը հյուսնում, «1992-ին կազմալուծված էստրադային նվագախմբին 5 տարի անց վաղ էր վիճակվելու կրկին համախմբվել։ Նախաձեռնությունն Արմեն Մարտիրոսյանինն էր։ Հին անձնակազմից սակայն քչերն էին մնացել։ Նվագախումբը բազմաթիվ ելույթներ է ունեցել Հայաստանում եւ արտերկրում։ 2000 թվականին մասնակցել է Երևան 2000 միջազգային երկրորդ ջազ փառատոնին եւ ելույթ ունեցել դաշնակահար, կոմպոզիտոր եւ գործիքավորող Չիկ Կորեայի հետ։ 2001 թվականին ձայնագրվել է նվագախմբի առաջին Mountain Dance ձայնասկավառակը, որը նույն թվականին Հայաստանի ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է լավագույն ֆյուժն ալբոմ մրցանակին։ 2008 թվականին Հայաստանի ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է տարվա լավագույն ջազ նվագախումբ մրցանակին։ 2010 թվականին գեղարվեստական ղեկավարի պաշտոնում Արմեն Մարտիրոսյանին փոխարինելու եկավ Արմեն Հյուսնունցը։ Այսօր ջազային նվագախմբին ճանաչում են նաև հայրենիքից դուրս։ Չհաշված պարբերաբար հրավիրվող մենակատարներին նվագախմբի հիմնական անձնակազմը մոտ 20 հոգուց է բաղկացած։ Նրանք շնորհալի երաժիշտներ են, ովքեր հստակ առաքելություն ունեն, պահպանելով հինը, առաջ շարժվել եւ նոր շունչ տալ երևանյան ջազին։ Արմեն, այսպեսի մի հարց քեզ, ասա խնդրում եմ, որքանով արժեր են թվերին, որ ասկեն ամեն ինչ գնում էր դեմպի մինիմալիզացիա, ասկեն նորից վերականգնել այն նվագախումբը, որը բազմամարդ է, այսինքն բավականին ծանր բեռ վերցրեցիր քեզ վրա։ Այ արժեր, չարժեր կամ ինչով առաջնորդվեցիր, որ այդ բանը արեցիր։ 97 թվականն էր։ Ես եւ իմ վաղեմի ընկեր, մտերիմ ընկեր մանկությունից Արթուր Ասատրյանը, որին ողջ երաժշտական աշխարհը շատ լավ ճանաչում է, բարձրանում էինք վերելակով այցելության նորանշանակ մշակույթի նախարար Արմեն Սմբատյանը։ Մեր նպատակը այլ էր, մենք պրոդյուսերական կենտրոն էինք ուզում բացել եւ այդպես գնացինք, վերելակում էինք։ Վերջին պահին Արթուրը ինձ Ասատրյան վերցրեց այդ թղթերը, ծալեց, ասեց Արմեն, արի լրիվ ուրիշ բան առաջարկենք։ Արի առաջարկենք վերականգնենք Հայաստանի պետական ջազային կամ էստրադային այն ժամանակ նվագախումբը։ Ու այդ բառը բերանին դուրս եկանք վերելակից, մտանք ընդունարան, անմիջապես գտանք արձագանք նախարարի կողմից։ Եվ դուրս եկանք, զանգահարեցի ես անմիջապես Արմենին Հյուսնունց։ Ինչ էր պետք անել։ Պետք էր գտնել մարդկանց, մի խումբ մարդկանց, նվիրյալներ։ Դա արեց իհարկե մեծ մասամբ Արմենը Հյուսնունց, այն ժամանակ աշակերտներ ուներ, սաքսոֆոնի դասեր էր տալիս եւ այլն, եւ մայիսին համերգ տվեցինք ազդարարելով նվագախմբի նոր ծնունդը, վերածնունդը եւ այնպիսի մի արձագանք եղավ ամբողջ աշխարհից եկան հատուկ այդ օրվա համար։ Մայեստրոն ինքը եկավ, Օրբելյանը եկավ, շատ հուզված էր, շատ ոգևորված։ Իսկ հետո ինչպես էստաֆետը հանձնվեց Հյուսնունցին։ Ես 13 տարի ղեկավարեցի նվագախումբը եւ կամավոր հանձնեցի Հյուսնունցին։ Ինչ կասեք դուք, մայստրո Հյուսնունց։ Կարող եմ հպարտությամբ այսօր նշել, որ մենք ունենք շատ լավ, դուք անհամես չեն իմ հետ, շատ լավը, իսկապես շատ լավ երիտասարդ, շատ պրոֆեսիոնալ երաժիշտներից կազմված նվագախումբ ու անշուշտ այս տարիների ընթացքի արդյունքը դա, որտեղ շերտավորվեց, զտվեց մի առողջ նվագախումբ, որը այսօր նվագում է համաշխարհային երաժշտական ժառանգության լավագույն նմուշները ներկայացնում է։ Իսկ ասեք խնդրում եմ, երևի հարց երկուսիդ էլ, որքանով ասենք ավանդույթները էստրադային նվագախմբի այն տարիների
ասենք մինչև 92 թիվը, հետո 97-ից վերականգնված, այսինքն ինչ որ մի կերպ կապակցություն կա ավանդույթների մեջ շարունակական։ Անշուշտ, այն ինչ որ այն ժառանգությունը, որ այսօր մենք լսեցինք, տեսանք, դա պահպանվում է։ Դա պահպանվում է, ուրախ եմ, որ պարբերաբար առիթ ենք ունենում վայելել մեր վետերանների ներկայությունը եւ վետերաններ դու ռադիկի ներկայացնում։ Նաեւ ամենագլխավոր ժառանգությունը դիրեկցիան է, դիրեկցիան։ Լուրջ եմ ասում, շատ լուրջ ժառանգություն է։ Առանց դրա չի լինի։ Երկու բառ ավարտեմ, իրոք բրավո տղաներին, Արտուրին Ասատրյան, Արմենին Մարտիրոսյան, որ վերածնունդ արեցին օրկեստրին, որը մոտ 5 տարի գոյություն չուներ։ Դա վերածնունդ էր եւ մենք այսօր տենում ենք այն ինչ որ կա եւ հիանալի օրկեստր ունի, հիանալի։ Իրականում մեկ ուրեմն փորձ եղել է վերականգնելու եւ եղել է հենց պատերազմյան տարիներին, ցուրտ ու մութ դժվար տարիներին։ Այդ տարիներին, վառարանների տարիներին Արտուր Գրիգորյանը, որը որ իր մեջ ուժ գտավ փորձել վերականգնել նվագախումբը, խոսքս գնում է 93 թվականի մասին մոտավորապես 3-4 ամիս փորձեր ենք անում եւ ես երաժշտական ղեկավարն եմ այդ նվագախմբի Հյուսնունցն էլ նվագում էր սաքսոֆոն կոնցերտմեյստերն էր նվագախմբի եւ եթե չլիներ այդ փաստը 97-ին վերականգնելը կլիներ շատ ավելի դժվար այնպես որ Արտուր Գրիգորյանի լուման էլ կա այս ամեն ինչի մեջ ամեն դեպքում բրավո ձեզ ամենահետաքրքիրը կայանում է նրանում ասում ես, որ այն նստածա նվագախումբը դեր, որը ծնունդ առել 38 թվից, չէ մայստրո։ Չէ, եթե Կինո Մոսկվայից եթե սկսեցինք, դա 36 թիվն էր, եթե չասեմ, ինձ էլի խիղճս կտանջի, որովհետև ղեկավարների մեջ ես չասեցի Կոնստանտին Պետրոսյանին, որը նույնպես ղեկավարել է այդ նվագախումբը եւ հայկական էստրադայում ունի իր նվաճումները եւ իր որոշակի դիրքն ու տեղը։ Ուրեմն 36 թվականից ու մինչև այսօր։ Չէ 38-ից պետական ջազ նվագախումբ։ 38 թվականից։ Լավ 40-ի բարիշ ենք բայց։ Չէ, 38-ը հենց ապրիլ ամսին էլ իմ ծննդյան ամսին։ 40 թվի ապրիլից սկսած։ Չէ 38։ Ընդհանրապես ինչ որ այն ժամանակ, ինչ որ տարի սկիզբ առած մեր հրաշք նվագախումբը շարունակում է իր ավանդույթները մինչև այսօր։ Ու նստած են տարբեր սերնդի ներկայացուցիչներ ու միայն ջերմություն կա, այսինքն նախանձը չկա, ռադիկը ոչ մի բանով չխփեց Հյուսնունցին։ Հյուսնունցը ասեց թե դուք ինչ երգիչ, ոչ մի բան, շատ սիրով, ես չգիտեմ հիմա եթերից հետո ոնց են իրար վերաբերվել, բայց հիմա շատ սիրալի։ Ու այդ ավանդույթները շարունակում են, որտեղ մեր նվագախումբը սիրել են, սիրում են ու միշտ սիրելու են։ Ու այդ ավանդույթի շարունակողներն էլ կան, որովհետև այսօր մեր շատ սիրելի քաղաք Երևանում ծնվել են 32 տղա եւ 41 աղջիկ։ Էլի։ Ես վստահ եմ, որ նրանց մեջ այ հենց հիմա կան այդ ավանդույթները շարունակողները, որոնք ուշադրությամբ կլսեն մայստրոին ու կշարժվեն առաջ Հյուսնունցի ղեկավարությամբ։ Քո երկինքը ծով է կապուտա, դու կանաչ ես ու ծաղկում, ինչ շփում է արևարդակ, քո շենքերը վարդագույն, քո գրկում են սիրտը սիմվածել, արգեզնից լավ վայր չկա, քո գրկում եմ սիրտս վացել, ու սիրել մի աղջկա, սիրտս քեզ է տենչում, սերն ես իմ անմար, սիրտս քեզ է երգում, և երգում է միայն քեզ համար,